you know where your family is from before they came to Syria? Արմատներով գիտեք որտեղն եք առաջ որ Սուրիա եկա։ Անպայման։ Արմատներով արևմտյան Հայաստանին ենք, որ հիմա Թուրքիա գսվի, մեր գրավված հողերեն, ուրեմն Անտեբեն։ Բաբիկս եւ դադիկս հորս կողմի, այսինքն Անտեբենին, բայց մորս մայրը դադիկս եւ բաբիկս նույնպես Կիլիսեն են։ Ուրեմն բաբիկս ամուսնացած է դադիկիս հետ, Անտեբ հազիվ մեկ զավակ ունեցած են մեծ հորեղբայրս, չարթը եղած է, ուրեմն փոխադրված են Սուրիա։ Իսկ մորս մայրը, մորս կողմի, դադիկս եւ բաբիկս ամուսնացած են, ունեցած են մեկ զավակ, առաջին զավակը արդեն սկսած է քաղաքականությունը, ուրեմն եկեր են ամենի մոտ Թուրքիայի ամենի մոտ քյուղերեն Սուրիա մտածեն, ամենի մոտ քյուղը հոն հաստատված են, բայց հորս հայրը եւ մայրը Հալեբ եկած են ուղակի իրենց հարազատներով, իրենց քույրերով։ Դադիկս 4 քույր են, բաբիկս 3-4 եղբայր են, ուրեմն հաստատված են Հալեբ, նույն թաղամասը նստած են, վախնալով, որ նույն գոտորածը գլա Անտեբի մեջ, իրար մոտ եղած են, որ իրար պաշտպանեն։ Ուրեմն Հալեբի ուրեմն իմ դատիկս մամայիս մայրը փախած են Կիլիսեն, ինք եւ բաբիկս, ամենի մոտ քյուղը Հալեբի, հոնդեղ ինչպես քալելով անշուշտ եկած են, հոնդեղ վրան թրած են, վրանին դագը ապրած են մի քանի տարի, մինչև որ Հալեբ փոխադրվին, վերջը Հալեբ փոխադրվ, հոն եղեր է 2 զավակ ևս, դադիկիս, քերիս եւ մորաքույրս, վերջը Հալեբ փոխադրված են, ուրեմն Հալեբ ապրած են Հըլլիկ Արվարձանը, Հալեբի թաղամասներեն, մեկը որ ամբողջ գրեթե Կիլիսեն, Անտեբեն եկած հայերը ամենը ավելի մոտ եղած է, իրար գջանչնալ Հըլլիկ Արվարձանը եղած են, ապրած են դարիներ։ There's one question with me. Do you know the name of the town that's on the border between Turkey and Syria, and do you know who provided those tents? Երբ որ սիտնե Թուրքիային ավելի մոտիկ գյուղերում մեջ մնացին, այդ գյուղին անունը գիշեք, Քաֆար Համրա։ իսկ որ վրանի տակ մնացին, այդ վրանը ով իրենց տվել էր։ Լաթե վրան է, լաթե։ Մեծ դադիկս իրենց շորերով գարած է, վրան ըրած է, մասնավոր պատրաստ վրան չի, հին շորերով գարած է եւ այդ վրանը թրեր են, որ բադսպարվին։ Արդեն հոն այդ հողամասալ գա, բարապ հողամաս իրենք ցանած են, գերած են, իրենք իրենց ապրուստը ապահոված են հոնդեղեն։ And were there other Armenians in that area too, and how did they live? Ուրիշ հայեր կային այդ շրջանի մեջ, որ Ոչ, դադիկս կպատմեր գսեր, որ ուր հոգնեցան հայերը, այնտեղ գնստեին, իրենց շորերեն գգարեին, վրան գնեին։ Մենք հասանք Քաֆար Համրա, հոն շորերը գարեցի, տրինք մեր ապրանքները, անշուշտ ոչ գարկ կար, ոչ ավտո կար, ոչ բան կար, իշերու վրա գսե փոխադրվեցանք, հա, եւ հոնդեղ գսե շորերեն գարեցի, ասան, ինչ հին շոր գարեի, հետս հետե մեծուցի վրանը, չէ որ ընտանիք եղանք գսե, մեկ բզդիգեր առաջ 2 եղավ, ուրեմն գսե, վերջը Հալեբ փոխադրվեցանք, Հալեբը օրինավոր հողը արած են, դուն շինած են, եւ դունը մինչեւ այսօր սկա։ Ես մինչեւ այսքի բادرազմեն առաջ այդ իմ դադիկիս տունը բահված էր, մայրս 85 տարեկան էր, դարի իրենց փագը, իրենց թաղամասը, Հըլլիկ ըսված Արվարձանը, ուրեմն ասի որ մայրս ահացեր տունը գհիշես, շատ լավ գհիշեմ սա, եւ թաղի թրացիներուն զավակները, արաբախոս մուսուլման զավակները, թորնիկները, մեզի դեսներուն բես շատ ուրախ
թիմավորեցին եւ ասին որ ով գլակ, ասինք այս փագը իմ դադիկիս բաբիկիս փագներ շատ ուրախացա մեզի աթոր տվին նստեցանք հյուրասիրեցին ասին այո ճիշտ է դուք հոս եկած եք վերջնալ քաղաք կացած եք մենք ցեզ մի արինք ես մորս տարի մայրս շատ հուզվեցա մանկությունը անցուցած էր այդ տունը դան մեջ այո ուրեմն իմ հորս կողմը եւ մորս կողմը նույն այդ հոլիկ ըսված արվարձանը նստած են ուրեմն բաբիկիս հորս մայրը եւ հայրը արդեն ունեցած են 5 երեխա 5 դղա զավակ ունեցած են եւ մեծած են այդ հոլիկ արվարձանը ամուսնացած են փագով դուն ամեն դղակները եւ դադիգս միադեղ նստած են մեկ փագի մեջ ամուսնացուցած է եւ ամենը միադեղ նստած են ես կհիշեմ փոքրեի գերտայի հոլիկ արվարձանը քանի որ մենք հոմսեն Հալեբ եկանք Հալեբեն Քամիշլի փոխադրվեցանք հոլիկ բաբիկիս դունը գերտայի մեկ թաղամաս լման դադիգիս քույրերը դադիգիս եղբայրը դադիգիս քերին դղան ով որ դուն ծախեր իրարու գոքնեին տրամականով այդ դու նկարնեին որ քույրեր եղբայրներ քերի դղա հորքուրի դղա ամենը միադեղ լան արդեն հիմա եթե մեր մականունը 10 գիտեմ որ մենք այդ թաղամասի բնակիչներն ենք այո եւ այդպես մինչեւ այսօրս մենք իրար գապված ենք հարազատներով շատ կապված ենք, ուրեմն 24 հորեղբոր աղջիկ եւ տղա ենք։ Մեր մեծերեն մեզի սորվեցուցան ձեն որ միշտ միասին լանք, երբեք չբաժանվենք։ Եթե բաժանվենք, հանգարց մեզի շուտ օրինակ շուտ կհալածեն։ Միշտ միասնական լանք, որ ուժեղ լանք։ Մենք 24 օր, բայց մեկ մասը բادرազմին մահացան, նահատակվեցան, բادرազմին առաջ մահացան։ Այո, ափսոս։ Իսկ մենք հայրս ամուսնացած է մորս հետ 1953 թվականին, անցյալ տարով 1953 թվականին մայրս Կիլիսցի, հայրս Անտեպցի, ուրեմն ունեի քույրը եւ երկու եղբայր եւ ես երկու քույր երկու եղբայր էինք մենք Հալեբեն սիհոմս ծնած եմ ես ուրեմն Հալեբ եկած եմ իմ բաբիգենցս տունը վերջը Քամիշլի փոխադրված ենք բադանեկությունս ամենը Քամիշլի անցուցերած եմ եւ ես քույրս եղբայրներս հաջախած ենք Քամիշլի Եփրատ վարժարանը ուրեմն մոտ 16-17 տարի Քամիշլի ես 1956-ի ծնունդ եմ իմ մեծ քույրս 54-ի եղբայրս 57-ի մյուս փոքր եղբայրս 60-ի ուրեմն 73-ին հրեական եւ սուրիական բادرազմին մենք ցկեցինք Քամիշլի փոխադրվեցանք Ետ Հալեբ մեր բաբենական քաղաքը սեն բաբենական դունը եկանք ուրեմն 74-ին ես ամուսնացա նորեն Անտեպսի դողումի հետ եւ գնացի Kuwait Hars Was the Syrian-Israeli war affecting you in Kamishli in any way? Եվ որ սուրիական հրեական խնդիրները սկսեցան Քամիշլիի մեջ ադիգացել վրա աստեց Ոչ, քանի որ մենք քույրս դպրոցը ավարտած էր, բարձրակույն դպրոց չի գար Քամիշլի, համալսարան պիտի երթար, ուրեմն ստիպված եղանք Հալեբ գալու, բայց արդեն Հալեբ եկանք բادرազմ էր, Քամիշլին չաստվեցա, ոչ քանի որ Քամիշլին հերու է։ And did the conflict affect you in Aleppo? Իսկ Հալեբի մեջ աստեց Այո, Հալեբ եկանքն է 16-17 տարեկան էի շատ վախեր անցուցինք, այո, դպրոց գերտայի ես, Հալեբ, դպրոցեն վախով գուքայինք, ինչպես հիմա այս բادرազմը, այո, աստեց շատ, հոկտեմբերին էր,
հոկտեմբեր ամիսների երբեք չեմ մոռնար աբագիները գներգեին մութ քույնով որ հանկարծ չսկան որ այստեղ բնակարաններ կա բոմբ տնեն նետեն փամանեն գներգեինք աբագիները եւ լույսերը միշտ մարած մեզի գաստարարեին որ լույսերը մարեցեք բայց ես նորեն ուրեմն ուսանիցա հոն Հալեբ ազատ ուսանիցա դարիներ վերջ անշուշտ Քուվեյթ կացի 3 դղա զավակ ունեցա ուսումս գիսած սկաձեի Քուվեյթին վերադառնալ եմ վերջ Քուվեյթ մոտ 16 տարի մնացի 17 տարի Քուվեյթ այդքան մնացի ուրեմն եկա Հալեբ իմ զավակ դղակներս ասկային ջեմարան Քարեն եւ Փեջեմարան դբրոցը գերտային ջեմարանը ես ալ իրենց հետ բակալորիատի մեծի երկրորդական բակալորիատի մեծի քրական բաժինը նույն ժամանակ մտա Սուրիո դիգնաց միության շարքերուն Սուրիո Գարմիր Մահիգի շարքերուն որը լայնածավալ կորձենություններ ուներ Գարմիր Մահիգը գոքնեինք աղքատ ընտանիքներուն, անապահով ընտանիքներուն, հաշմանդամ ունեցողներուն, գարիքավոր ընտանիքներուն գոքնեինք, այս էր մեր առաքելությունը Գարմիր Մահիգի արաբներուն And when you did that work in the Red Crescent organization, it seems like you maybe worked with non-Armenians, and I'm wondering what your relationship was like overall with Armenians and with non-Armenians in Aleppo. Եվ որ հիլալ ահմարին հետ կաշխատեիք ունի, ադի սերտեր որ դուք արաբներու հետ ալ շփում ունեցած պետք է ու հիմա շփումը ինչպես է ավելի շատ հայրուն հետ, թե ոչ հայրուն հետ Ոչ, գրեթե ես արդեն կամշնի որ Եփրատ վարժարան ուսանած էի մինչև նախագրթարան էր վերջ եղավ միջնագարկեն վերջը արդեն հայկական վարժարան չի գա կամշնի Ստիպված ամեն կսալ, եթե ուսումը գսիրես, պիտի երթաս արաբական վարժարան կացի, հոնդեղին արաբերենը յուրացուցի արաբերենը, ուրեմն երբ Հալեբ եկա, մտա Սուրիական տիկնաց միության Գարմիր Մահիգի, ասի իրենց ջամփով ես օգնեմ իմ ասկիս, հայկական, ասենք թե հայ վարժարաններուն, հայկական ձերանոցին, այնինչ որ ինքը պետական գառույց է, չէ, Գարմիր Մահիգը, կամ Սուրիո դիգնաց միությունը, ասի այդ ճամփով օգնեմ ես իմ ասկիս, այդ էր իմ ամբողջ նպատակս, եւ օգնել նույնպես մեր սիրիացի ընտանիքներուն, սիրիացի այլասկ ընտանիքներուն ալ And what did you do in Kuwait? What was your job there? Իսկ Քուվեյթ ինչով զբաղվեիք աշխատեիք Ոչ, Քուվեյթ չէի աշխատել, Քուվեյթը ասկային վարժարանը դիգնաց հանձնախումբը գար, դիգնաց հանձնախումբի մեջ էի ես, ուրեմն ինչ ակտիվիտիները լար կմասնակցեի, իշա, այնինչ որ իշա դպրոցին է կմասնակցեի։ Գերագնորիայի ուսուցչուհի էի, ամեն 5 շաբթի, մենք հոն 5 շաբթի եւ ուրբաթ էր արձակուրդը, ուրեմն ամեն 5 շաբթի հայ երեխաները բուկային եկեղեցի գերագնորիա գնեինք, վերջը ուրբաթ կեսօրե վերջը ավետարանի ուսուցում գնեինք եկեղեցին մեջ, հեկտոմի, այսինքն հայաստանյաց եկեղեցվո գերագնորիա դպրոցներու օգնական դեսչուհի էի, հեկտոմ գսենք, հեկտոմի օգնական դեսչուհի է, այդ ճամփով ալ ավետարանի ուսուցում գնեինք եկեղեցին, ուրբաթ երեկոյան, տիկիններով եւ երիտասարդներով։ Հեկտոմը ինչպես կպասի Հեկտոմ Հայաստանյաց եկեղեցվո գերագնորիա դպրոցներու օժանդակ միություն։ Եվ դուք դեսուչի իքոնը Օգնական դեսուչի։ This was with Armenians or with Christians in Kuwait? ասի միայն հայրուն, թե ընդհանուր քրիստոնյա Ոչ, միայն հայ համայնքին։ Քրիստոնյաները եթե գնեին, չգիտեմ, բայց մեր հայ համայնքը առաջնորդը Քուվեյթի առաջնորդը եւ մենք դիգինները ամենը մեկը հավաքվեինք եկեղեցի սրահը եւ ավետարանի ուսուցում գնեինք։ And what differences did you see between the Armenian community in Kuwait and the Armenian community in Syria? Ինչ տարբերություն ունեցիք հայ համայնքի Սուրիայի մեջ եւ հայ համայնքը Քուվեյթի մեջ
նույնն է գրեթե, նույնն է, բայց Քուվեյթը ավելի փոքր է հայկական համայնքը, Հալեբ ավելի շատ է, 80,000 հայություն կար պատերազմին առաջ Հալեբը, բայց ափսոս այս պատերազմին 20,000 չմնաց, մեկ մասը փոխադրվեցան Կանադա, Ավստրալիա, Եվրոպա, Հայաստան, Լիբանան, Հորդանան, 20,000 հայություն չկա այսօր Հալեբի մեջ, ըստ տեղեկություններով։ And what do you think, if anything, the Armenian community in Syria has lost in terms of identity and culture? Հայերեն համայնքը Սիրիայի մեջ ինչ գործընծուց մշակութային առումով եւ ինքնության առումով պատերազմի պատճառով։ Պատերազմին նախ գործեցինք մեր դպրոցները, շատ քիչ դպրոց մնաց, քանի չէ որ թիվը բացեցավ, դպրոցները քիչ ցան, այսինքն մի քանի դպրոց կա միասնական եղան, օրինակ առաջ Ասկային Սահակյան վարժարանը կար, Զավարյանը կար, հայ կաթողիկե վարժարանները կար, եկեղեցիները կար, Լազար Նաջարյան դպրոցը կար, շատ։ Հիմա ինչ եղավ, Հայգազյանը կար, շատ դպրոցներ կար առաջ, ասենք Մանկաբարձ կամ թե մինչև երկրորդական։ Հիմա ինչ եղավ, չէ որ ժողովուրդը հերացան Հալեբեն, ուրեմն սկսան երկու վարժարան միադեղ անելու, միասնական եղան երկու վարժարան։ Եկեղեցիները նույնպես քանդվեցավ առաջվա պես, բայց հիմա առաջնորդարանի չանքերով, կաթողիկոսարանի չանքերով յետ կվերաշինեն որ այդ եկեղեցիները, արդեն 40 մանուկը քարուքանդ եղած էր, Սուրբ Գևորգ եկեղեցին քարուքանդ, նույնպես Գրիգոր Լուսավորիչը, այսպես եկեղեցիները որ գրեթե ամեն գիրագի բազմահոտ մարդիկ կլային, այսօր չի գա, քանի որ քանդված է, միայն դա Աստված բոլոր եկեղեցիները յետ վերականգնվին եւ ժողովուրդը յետ առաջվա պես երթա եւ աղոթե։ What was the importance for you of religion? It seems like wherever you went, whether it was in Aleppo or in any other part of Syria or in Kuwait, you were always involved with religion. What does that mean to you? Where do you think you became so involved? Սուրիա ուր որ ալքացիկ լաքանշել Հալեբ ու Քուվեյթ որ քացիկն է գրոնի ու եկեղեցի հետ մեծ կապվածություն ունի։ Գրոնը ցեզի համար ինչ էր, ինչ կարևորություն ուներ։ Գրոնը նախ հավատք է։ Եթե հավատքը կուզես մշտական մնաս քրիստոնյա, որ քաղաքը որ եթե կուզես մնալ քրիստոնյա եւ եթե կուզես մնալ հայ, որ քաղաքը որ երթաս, պիտի նախ եկեղեցին փնտրես եւ դպրոցը, որ մնաս հայ քրիստոնյա։ Ես իմ զավակներս հալքացած են, միշտ իրենց չեր թալեն, չջամփորդել են, իրենց կսեմ դղաս, քացած քաղաքը նախ փնտրել եկեղեցին եւ դպրոցը, ագումբը, որ մնաս հայ, որ չգործընծնես քու ինքնությունդ, քու լեզուդ։ And how do you identify? Do you identify as Armenian or Syrian or Syrian Armenian? Դուք ցեզի ինչ կհամարեք, հայ, թե սուրիացի, թե սուրիահայ։ Ես ինքս օդար երկիրներ քացած եմ, ինձի կհարցնեն where are you from? Ես կսեմ նախ I am Armenian but I am Syrian. I born in Syria. Ես հայ եմ, բայց I born in Syria. Ամենի առաջ այս հարցումը կհարցնեն։ Քացած եմ երկիրներ, որ անգլերեն գխոսին կհարցնեն ինձի։ Ես հայ եմ, բայց ծնած եմ Սուրիա։ And when the war started, did it affect any of the Armenian activities that you did or that your kids did? And overall, how did it change your everyday life? Երբ որ պատերազմը սկսեցավ, Adică țările țărzakներուն կյանքերուն դա ինչպես աստեց, սիր ագուկ կերտային ուկային իրավիճակը ինչպես փոխվեցավ։ Պատերազմը սկսա մենք հերու էր մեզ մետ նոր որ սկսավ դրա քաղաքն էր։ Հույս ունեինք որ միայն հոն կմնա, սկսավ եւ հոնալ կմնա,
բայց դարածվեցավ ամբողջ Սուրիա դարածվեցավ իմիջի այլոցան Հալեբ ուրեմն Հալեբ որը սկսավ շատ աստեց մեզի քանի որ մենք չգրցանք մեր ձեսերը գրոնական ձեսերը օրինավոր ընել եկեղեցի երթավ վախ կար բայց նորին գերթային բայց ոչ առաջվա պես օրինակ ամեն օր բոմբեր ամեն օր թիբուկահարները մեզի հերույեն մեզի գզարնեին ուրեմն մենք շատ աստվեցանք եւ շատ գորուսներ ունեցանք մեր հոգեգանը լրիվ քամթվեցավ եթե մենք ճամփա չգտնեինք թեպի Հայաստան գալու արդեն շատ վադացեր էինք ունել ճամփա գտանք Հայաստան եկանք ուրեմն ես գործընծուցի իմ քույրս որ ինձ մե 2 տարի մեծ է 54-ի ծնունդ է Մարի Մարկեյանը 2012-ի դեկտեմբերի 5-ին թնթանոթով նահատակվեցա 2014-ին ես լքեցի Հալեբը եւ Բեյրութով Հալեբ Հայաստան պիտի հասնեի Բեյրութի ջամփով օթագայանը փակ էր Հալեբի հազիվ 10 օրվա կացած էի Լիբանան մայրս եւ եղբայրս ռմբակոծվեցավ իրենց տունը նույն վարքյանին եղբայրս 56 տարեկան եւ մայրս 86 տարեկան մահացան այո ուրեմն ես ներկա չէի թաղմանարարողության վերջը Հալեբ հասա Հայաստան հասա ներողություն ուրեմն դեսա որ մեր շրջանները նոր քյուղը թիրախ է ռմբակոծման որով ճիշտ մեր թիմացը մուսուլմաններուն շրջանն էր թիրախ էր How long did you live in Syria during the war? Պատերազմին քանի տարի մնացիք Պատերազմին մոտ 3 տարի 3 տարի մնացինք ամեն բան դեսա աչքովս չէին կրնար դուրս ելներ եթե իմ դուս դունը ճիշտ իմ դան թիմացս էր երեխաները երբեմն քովս կլային երյակ թորնիկներ ունեմ ես աղջիկ 8 տարեկանին այո երյակ թորներ Մարիանա Սելասոսի եւ Քարնի Քոհար այո հիմա արդեն 8 տարեկանին պատերազմին 9 ամիս առաջ ծնան շատ նեղություն քաշեցինք ոչ կատ կա ոչ հակուստ կա ոչ դակտիրներ կա ոչ բան չի կա շատ դժվարությամբ կգտնեինք անշուշտ ես Գարմիր մահիգի անդամ էի ինձի Գարմիր մահիգը գաբահով էր ամենը հայ եմ սելով եւ գաշխադի իրենց հետ անխնա առանց հանգստի գաշխադեի Գարմիր մահիգը ինձի գաբահով էր մնացածն արդեն ես բավական այստեղ այնտեղ զանգահարելով գաբահով էի իրենց կաթը իրենց ամեն տեսակ պետքերը փոքր էին 9 ամսվա երյակ էին չէ երեխաները ուրեմն կփերի իմ մոտս որ քիչ մնալ ես նայեմ իրենց մայրը քիչ մահանգիստն է հարսս մի օր ուրեմն քովս օրերով կմնային ես իրենց կգայրագրեի ամեն բանով փող կդանեի մի օր քիշեր ամուսինս ասա որ շատ մոդ է դուներնիս թեմ թիմացե մի օր ամուսինս ասա որ աղջիկս ամորը քով դար գարուցավ փոքր էր 3 տարեկան գար ոչ 2.5 տարեկան գար սա փոքր է մորը քով դար ասի չէ թող մնա չէ դարսա թող մորը հետա շփվի վերջը գբաղի ուրեմն քիշերը մորը քով դարի արդու ժամը 12 էր ես այդ երեխային հետը միշտ պատշկամը գնստինք ամարի միշտ պատշկամը գնստինք արդու ժամը գեսորվա մոտ 12-ի մոտ էր մեկ ալ տեսա որ զենքի ցայն գարձես թե մեր դունը գլուխնից փլավ ես պատեցի ամուսինիս ինքը ինձ պատեց ասի շուտ ուրտեղեն եղավ ինչ եղավ ես գուլամ գբորամ որ սա միլար հանգիստ եղիր մեմնալ տեսանք կեցավ դուրս ելանք բադշկամի ելանք որ
բադիշկամը բադուհան ունի փուրոհոն տրածեմ դեղմ ունի որ աբագի է ալումինիում է փուրոհոն տրածեմ ալումինիում փուրին աբագիները ամենը ալյուրի պես եղած է ալումինիումները ծակված է փուրը թյուփին գազի թյուփին ճիշտ մոտ 15 սանտիմ բادرված է գաբարը եկերը գաբարով զարգերեն գաբարը եկերը ճիշտ եթե այդ գազի թյուփը բայթեր շենք ամենը գիչներ Աստված բրգեց մեզի եւ կարծես այդ օրը ամուսինս ասավ որ ես եւ մեկ աղջիկը հոն միշտ կնստինք ներսը չենք նստիր հոն կնստինք այդ օրը այդպես բադահեցավ երեխան դարի հաջորդ օրը կեսօրին այդպես բադահեցավ Օր մնալ նոր են բադշկամը նստած ենք ամարը ներսերը դակ կլա բադշկամ կնստինք ուրեմն ես անգլերեն արաբերեն թվաբանություն արաբերեն լեզու անաբահով ընտանիքներու զավակներուն ծրի հասկուդամ ուր գուդամ աղոթարան ունինք կսեմ իրենց աղոթարան եկեք ես արգուքամ նախագրթարանի փաշնի առաջինին մինչև 6-րդ օրը պիտի երթամ թաստամ անգլերեն եւ գիտություն արաբերեն գիտություն նստած եմ բադշկամը ուրեմն ես երթամ ժամանակս եղավ ամուսինս սա թեր գանուխ է ասի որ չէ երթամ քիչ մնալ նստիմ հոնդեղը ուրեմն քացի ամուսինս ալներս մտած է որ հակվի եւ իջնի ընկերներուն քովը մեգալ գաբար եկած դունս այ մեգալ ամուսինս կսե թուն քացի ես հակվեցա իջա վար ընկերներուս քովը պիտի երթամ նորեն գաբար եկել է ճիշտ իմ նստած տեղս սեղան աթոր ունինք սեղանը պատրեր է մդերը ալամինյոնի մեջը ննչարանի թուրի ալամինյոնի մեջը պատրեր է ուրեմն երեգոյան ես թասերը դվի անբջար թասեր են անշուշտ թասերը դվի եկադուն դղաս ասա որ մամա գիտես ասա բադշկամ ելիր նայիր բադշկամ ելա նայցա որ մեծ գաբարմա ասի աստված խնայեր է դուք ուր էիք ասա որ մենք բաբան վար իջավ իսկ ես ալներս մտա կոմպյուտերի վրա աշխատի մսելով գաբար եկավ փայցայնը լսեցի չելա բադշկամ վերջը մեկ ժամ վերջի ելա որ գաբարը քեդինն է նույն նստած տեղս երկրորդ անգամ երբ փրկեց աստված մեզի այո այս բոլորը լալեմ վերջը որոշեցի ես լիբանան ելնել եւ լիբանանին հայաստան գալ դուն աբահովել վերջը ընտանիքիս անդամները բերել ելա լիբանան արդեն 10 օրվա լիբանանն էի եղբայրս եւ մայրս օպեցան արդեն դունը փլադագ է հիմա դունը քարուքանտի չես կրնար ելնել աստիճանները դանիկը արաստաղը ամեն գոմ քարուքան եկա հոս դուն բարձեցինք վերջը փերի անաբահով էր մեր թաղերը փերի դղաս հարսս եւ երյակ թորնիկներս եւ մույս դղաս ամուսինս բոլոր ընտանիքով հոս եղանք Լիբանան 10 օր մնացիք այ I want to ask you, just if during the time of the war, do you know when those shots were being fired, in your house and around your house, around your neighborhood, and the explosions are going off? Do you know who was doing that, and what year was that? Երբ որ ասկրագոցները տեղի կունենար գործ պամփուշները զենտում կարողորեն բաղադրությունների գնայում կունի ովքեր էին ասում որ գարցակվեին որ մարդու սրայը որ թվականին էր տեղի ինքը այս բաղադրությունները որ բադահեցավ իմ դունիս երկու անգամ եւ մորս դանը 2014 թվին էր գրեթե ապրիլին մայիսին այդ ամիսներուն էր Ալիես ասի որ չէ պետք է ելնենք այլևս երբ որ որով ճիշտ մեր թիմացը իրենց այդ մուսուլմաններն էին գահարցագեին քիշերով գահարցագեին մեր ասկի դղակները հայ ասկի դղակները պաշտպան կգենային չեն գնար չէ որ մտնել սկսան հումպեր արցագել չեն գնար փորձեցին մեկ-երկու անգամ մտնել նորքյուղ չկարողացան մեր քաչ տղակները բարիսպի պես գեցան իրենց դիմաց չգրցան
Եվ սկսան ռմբակոծել ամբողջ Նորքյուղը։ Միայն Նորքյուղը չի, Նորքյուղը հայությունը էսերով ավելի շատ։ Ես երեխաներս թմրոց կդանեի, թորնիկներս, մանկաբարձ, արդու աղոթելով ցերքերին կփռնեի, կդանեի, կաղոթեի, որ մինչև գեսոր ողջ առողջ իրենց երթամ բերեն։ And what part of North did you live in? Նորքյուղ ճիշտ ուր մնայի։ Նորքյուղ Զվարթնոց Սուրբ Երրորդության եկեղեցին մոտ թաղը, նույն թաղը։ And do you think that that in any way what happened to the Armenians or the Christians in Syria today has any resemblance to what happened 100 years ago in the genocide? I ask because you said a couple of times that you believe that Christians were targeted. Քանի որ սիպոր հայրուն քրիստոնյաներով վրա կհարցակվեին գոր մուսուլմանները գարցեք որ Սուրիա հայրուն հիմա ինչ-որ գվադահի գորնեն գնմանի ցեղասպանությանը Նույնն է երկրորդ ցեղասպանությունն է, բայց ավելի նոր մեթոդներով։ Ավելի նոր մեթոդներով։ What was the final push that pushed you to leave Syria? Ինչն էր այդ վերջնական բանը որ ցերեդ եղավ որ ստիպեց ելնեք Սուրիային Ուրեմն ես առաջին հարկը նստեի ուր որ երթայի բադերուն գողքեին գանցնեի գվախնայի որ թիվուկահարը զարնի դեսնի որ ճիշտ թիմացի բադին գողքեն գալի երթայի ուրեմն տեսա որ դունն ու նույնիսկ անաբահով է դունը նստիլս նույնիսկ անաբահով է ուրեմն ելա ասի որ ես Բեյրութ երթամ Բեյրութով Հայաստան հասնիմ օթագայանը կոց էր քանի Դամասկոսեն ալ չգար օթանա եկա հոս վերջի ամուսինս եկա դղայիս հարսիս եւ երեք թորնիկներուս եւ մույս դուղասալփերի բայց գմնա իմ հարազատներս բոլորը հոնին հորեղբորս աղջիկները դղակները քրեթե հոնին միշտ միտքս իրենց վրա է իրենք օդար չեն իմ հարազատներս են այո ընտանիքս այսինքն զավակներս բերելով չվերջանար իմ հարազատներս ունին միշտ կհետաքրքրվեի Why don't they come? ինչու համար իրենք չեն կան որով իրենց զավակները հոնգուսանին համալսարանին, թերչենավարտած համալսարանը, կամ թե իրենց գործերը չեն գրնարցկել, մենք գործը ամեն բանը դուները, խանութ, ամեն բան ցկեցինք եւ եկանք։ Հոգին սուղ է։ Չէ որ իմ ծնողքես միայն ես եւ բզիկ եղբայրս մնացինք, անոր համար ես վերջնական որոշում տվի, որ ես պիտի երթամ, արդեն եղբայրս ալ Կանադա գնաց։ So the one death of your family member that happened while you were still in Aleppo, what happened, where did it take place, and what was the name of that person? Ասիկ որ ծեր մյուս քույրն եղբայրը մահացան, մեկադրում հակոզության ժամանակ, իսկ ծեր եղբայրը մահացան, որ դուք թեր Հալեբ եք, չէ՞։ Ոչ, ես Բեյրութ էի, մի 10 օրվա կացած էի Բեյրութ, ուրեմն գիրագի օրմն էր, գզանքեմ ես ասի եղբորս, որ ես երթամ Հալեբ Հայաստան, դուն գաբահովեմ, ասին որքանի որ Հալեբին կացող շատ կա, Հայաստանը դուն չի կա, ասի ես երթամ, թե մեզի, թե ցեզի ամուսնացած է եղբայրս, մեկ աղջիկ մեկ տղա ունի, ասի որ ցեզի ալ դուն գաբահովեմ, գուքակ, այո, ուրեմն 10 օրվա կացած է ես, գզանքեմ գիրագի օրմն էր, մայիս 18-ին, գզանքեմ Հալեբ ցայն չգա, գզանքեմ Հալեբ ցայն չգա, միտքս որ թովեցա, ասի որ փամ մգա, ես բուն այցելած էի, ուրեմն եղբորս գզանքեմ չպատասխանիր, եղբորս աղջիկան կզանքեմ չպատասխանիր, դուղուս զանքեցի պատասխան չգա, մի սերտը այդ վարգյաններուն հրթիրը ինգերը եղբայրս և մամաս միասին կմնան,
հրթիռը ինգած է մորս դան վրա, մայրս քարերուն դագը գործված է, փլած է դունը, եղբայրս ալ շենքին տրան արջևը, շենքին քարերը վրան ինգած գործված է։ Գզանքեն ես պատասխանող չկա։ Վերջը այցի կացած էի դունմը, այդ դունին եկա մեր դունը, տեսա բոլորը նստած են երեսիս կնային գոր։ Ասի ինչ կա դարբեր թեմքիս կնայի գոր, փամը չի գա, բայց ես եկած ադենս, իմ հարազատս ինձի իր մեքենայով պերա, ասի որ միտքս մնացսի, եղբորս կզանքեմ չիգա, աղջիկան կզանքեմ չիգա, դղակներուս կզանքեմ չիգա, ամուսինիս կզանքեմ չիգա, մեկը չպատասխաներ գոր, միս երթե իրեն կալ հալևը այդ խնդիրով սպաղված եմ, ինձի չեմ պատասխաներ գոր, որ ես հոս չնեղվիմ կամ թե անագնգալի չիկամ, տեսա ամենան երեսիս կնային գոր, ասի ինչ կա երեսիս կնայիս գոր, գնայիք գոր փոլորը հավաք բերեն, ասին որ հերացան եկավ քեզի հալեբեն, ասի չի ես ըրի փայտ չպատասխանեցին, ուրեմն դանդերը որ ես իրենց տունը կմնամ, փաթվեցավ վիզիս, սկսավ լալու, ըսավ մայրդ և եղբայրդ, ռումբ եկած է իրենց տան վրա, ուրեմն եղբայրդ թեր չեն կդած, քարերուն դագեն, մայրդ ալ չեն կդած, նայինք այսպես տեղեկություն արինք միայն ինչ պիտլա։ Չէ, միայն այսպես, անան գսելունվես ես զունգի եկա, ասի որ քիծա, ուղագի իջասան գսի ես քիծա, երբ որ պատասխան չարի, քիծա որ պամ մկա։ What area did the bombing take place and what was the name of your brother and mother? Ձեր եղբոր եւ ձեր մոր անունը ինչ էր եւ այդ շրջանը որտեղ պայթյուն եղավ։ Եղբորս անունը Հարութ Մարկեյան, 56 տարեկան էր, իսկ մորս անունը Նվարդ Յակոբյան, 86 տարեկան էր, այդ շրջանը որ նոր քյուղ է իրեն կան նոր քյուղ են, բայց Վարդանանց եկեղեցին թիմացն էր դուներնին։ Was it near where you lived? Մոտիկ էր ցերաբրատ շրջանին։ Այո, մոտիկ էր, բայց մի քանի թաղ կար միջերնից, միայն։ And did your brother have any kids? Զավակներ ուներ ձեր եղբայրը։ Այո, մեկ աղջիկ, մեկ դղա ունի, արդեն հոս են հիմա, հոս համալսարան գուսանի, եկան, իրենց հորը մահեն վերջը, մայրը և աղջիկ ու դղան եկան, հոս համալսարան գուսանին երկու կնալ։ Ինչ է անունին։ Նայիրի Մարկեյան և Մանիել Մարկեյան։ When did the kids come here? Նայրին եւ եղբայրը երբ հոս եկան։ Նայիրին իրենց հորը մահեն մոտ մեկ տարի, գրեթե մեկ տարի վերջի եկան։ And how did everybody in the house in Lebanon that you went to, how did they hear about what had happened? Լիբանան, որոնց դունը որ գնայի կորնի, իրենք ինչպես լուրարին ասում մասին։ Ուրեմն իրենք մեր ծանոթներեն մեկը զանքերը իրենց, գիտե մեզի և իրենց զանքերը, ասեր է որ հարութենց, այսինքն եղբորս և մամայիս մնացած դունը, հարութենց դունին վրա ռումբ ինգերը, ոչ հարութը մեջտեղ կա, ոչ ալ մայրը, ուրեմն հայտնի չեր, վերջը եղբայրս դեղուն վրա արդեն շենքին թուրը, շենքին քարերը ամենը վրան ինգերեն, չեն կդած եղբորս, պլադակ, քարերուն դակ չեն կդած, թիմացի տրացին, ասեր է որ իմ հետս էր, ուրեմն ինքը ասավ դուն ելավ, ես դուն ելա, 3 ռոբեյետք ռումպը եկավ, ուրեմն եղբայրս վարն էր թեր, ելեր է վեր, մայրս ծեր է, մորս նայեր է, ետ բարի չեր է, տրան արջև ռումպը ինկեր է։ Ուրեմն ագումպի դղակները եկեր են պիտ պնդրեն, մինչ այդ, չէ որ գեսոր է ետք է, մինչ այդ մտնցեր է, եղբորս չեն կդած, ելեր են մեծ լույսեր պերեն, բաթերիով լույսեր պերած են,
Մեկը սեր է որ քարերը վերցուցեք շենքի քարերը թերևս հոնգլա շենքի քարերը վերցուցեր են որ քարերուն դագնի եղբայրս Մեկը սեր է որ այս դունը ձեր գին մնալ կփնագի Հարութին հետ Հարութին մաման ալ կփնագի Ուրեմն ուր է չեն կդած վերջ ելեր են որ մամաս փոլորովին ջերմակ այդ քարերը ամենը փշրվեր է ջերմակներուն ինքնալ ջերմակներուն դագը շունչ մգա միայն մամայիս շալգեն ուր պիտանին նախ հիվանդանոց տարերեն հիվանդանոցը սերեն որ ասիկ վերջացած է ասիկ միայն շունչ մգա ասերեն դարեք դուն թող հանկիս տնի փերերեն մեր դունը ով որուն դուն տանինք սերեն որ աղջիկան դունի իր աղջիկան դունը մեկը չի գա եղբայրս մերած է քույրս ալ իրենց մի առաջ մերա մեկը չի գա ուրեմն մույս բզիկ եղբայրս ալ լիփանաներ դարիներ առաջ սերեն որ աղջիկը գա սերեն Սուրբ Երորդության զվարթնոց եկեղեցին թաղը գնստի ագումփի դղակներեն մեկը քիծեր սերը ընկերոջս մաման գլա ես դունը քիդեմ ուրեմն փերերեն թուրը զարգերեն մեր թուրը ամուսինս ելած է սերը որ հոր եղբայր թուրը բաց դադիգը կփերեն կոր սերը որ դադիգը սերը որ չեմ գիտեր ծեր դադիգը ամուսինս թուրը բացեր է անագնգալի եկերը եւ որ դեսեր է որ մայրս է And were you able to speak to anybody else who was there in that moment, who saw the building collapse, or what else did you learn about what happened? And I'm very sorry, by the way. Գծավակցինք նախ եւ առաջ շնորհակալ եւ գուզե որ գիտնալ եթե մեկը գար որ ադրմփագոտությունը իր աչքով տեսավ կամ գճանչտար մեկը որ այո ուրեմն որ աղջիկ մգա եղբայրս արերը դարերը իրեն որ իր թուղթերը ընի ինչ թուղթեր անցնակրային որ աղջիկ մգա հայր չունի ուրեմն եղբայրս արերը դարերը իրեն անցնակրային բաժանմունքը որ իր անցնակիրը ընի հայր չունի հիվանդալ եղբայր ունի եղբայրս ասեր է որ աղջիկասպես ես կտանիմ քեզի անցնակիր թուղթերը ամենը գնեմ ուրեմն յետալ եկեր են միասին աղջիկը թիմացի դուներնին աղջիկը դուն ելերը իրենց շենքը ելած է եղբայրս ալ դուն ելած է հազիվ 2-3 րոպե արդեն բոմբը իջներուն պես աղջիկը ուղագի բադիշքան վազեր է ասեր է որ մարդիկ հավաքված են ասեր է որ հարուտ հորեղբայրը հիմա վեր ելավ հարուտ հորեղբայրը հիմա վեր ելավ դադիգը վերն է նվարդ դադիգը վերն է ուրեմն մարդիկ եկած են կառավարության ասեր են նայր եթե սուտ կխոսես կորնե մենք ժամանակ չունենք ուրիշ տեղեր առումբ կինա մենք հոնալ բիտ երթանք ասեր է ոչ ես հետն էի ես իմ դունս ելա ինքը իր դունը ելավ թե իմ թիմացին այսպես հիմա ասեր է միասին եկանք ինքը վեր ելավ դադիգին նայելու երբեմն կհանդիպեր եղբայրս օրինակ կորց ունենա չէ 2-3 ժամ անգամ գուքա գնայի ձերուկ մայրս ինչպես է լավ է ճուրը ջաշը բանը ամենը թեղահատ գուտա իդ կծկե իդ կորձին իջնի ասեր է հիմա հետս ելավ ասեր է ուրեմն երբ որ չեն կդած ասեր է որ նայեցեք քեդինը մի քանի հոգի ասեր են քարերը վերցուցեք նայեցեք պլատակներուն դագը մեծ միջ այդ մութ եղած է արդեն մեծ լույսերով նայած են եւ կդած են եղբորս And what were you able to go back and if not what did they do? Did they have a funeral? Did they where are the bodies buried now? Դուք ատքեց հետո գրծակ վերադառնալ թաղման արարողության համար ու եթե թաղումը դեղի ունեցավ ուր թաղվել են իրենց մարդիկ Ես չի գրծա երթալ թաղման ուրեմն քանի որ Բեյրութ էի եւ շատ անհանգիստ էի առողջությունս չէր ներեր որ Հալեբ երթամ քանի 10-14 ժամ գդեվեր առաջ Հալեբեն Բեյրութ
բادرազմ չեղած ադենը 6 ժամին կհասնեինք, բայց երբ որ բادرազմ եղավ ուրիշ ճամփաներով սկսավ ապտոները երթալ, 14 ժամ գդեվեր, 15 ժամ, առողջությունը սա չէ որ լուրը արի վադացա, չգրցա երթալ թաղման, ամուսինս եւ տղակներս թաղման արարողությունը։ What was your journey like from Syria to Lebanon, and why did you go alone? Oh, she said she'll come here and find a place and then get her husband in. I thought you were okay. What was your journey like from Syria to Lebanon? Ինչպես էր ճամփան Սուրիայեն Լիբանան։ Սուրիա Sorry, and did you go with anyone else? Եվ հետդ ուրիշ մարդ կար։ Այո, ես հորեղբորս աղջիկը, իր աղջիկը հարազատներով էինք, մեկ ավտո, ուրեմն 5 հոգի էինք, տաքսիով, այո, ուրեմն ուրիշ ճամփաներով դարին մեզի, արդեն մույս բուն ճամփան փակ էր, այնպես ճամփայի մկացինք, որ դերմը հասանք հրթիռները մեր գլխին վրային կանցնեին, ավտոյին վրային, տաքսիին, վարորդը ասա, որ գլուխնիդ վար արեք, որ հանգարց ավտոյին այսինքն կուքա հրթիռը չվիրավորվի, գլուխնից վար արինք մինչև ճամփայեն, ուրիշ ճամփա ելավ, ասավ հիմա բարձրացուցեք գլուխնիդ։ Եվ 14-16 ժամ դեվեց Հալեբեն Բեյրութ, բայց փամը չի կար։ Սիրիական սահմանը որ անցա, Լիբանանյան սահմանը մտա, խաչ հանեցի, ըսի փառքաստո ազատվեցա, ամուսինս զավակներս ալքարն է, ուրախությունս կամ փոխչանա, որով շատ վադացեր էի։ And then how long you stayed for only 10 days in Lebanon before going to Armenia? Թամերը 10 օր մնացիք Լիբանան։ Ոչ, ավելի մնացի, քանի անցնակիրս ըրի, ես 10 օրվա համար կացած էի Լիբանան, 10 օրենալ Հայաստան պիտի կամ անցնակիրս նորոգեցի, չեմ հիշեր որ քանի օր մնացի, բայց անցնակիրս նորոգեցի, մինչ այդ, երբ որ ամուսինս տեսավ, որ մայրս մահացավ, եղբայրս մահացավ, ամուսինիս խանութին վրա 2-3 անգամ ռումբ եկավ, շենքը բարի չա, խանութին արջևը հրթիռներ եկավ, հողին գբավ, չբայթավ, ասավ ուրեմն ասի, ասավ վերջ չունի, ես ակցիկ եմ իրտամ, ամուսինս ալ եկավ, միասին եկանք Հայաստան, վերջը մույս տղայիս հարսիս և երյակ թորնիկներուս կանչ պերեցուցի, վերջնան մույս տղուս դունի տղուս։ Այսինքն ամուսինդ Լիբանան եկա, հետո միասին Այո, ու հետո զավակներ։ Հետո զավակներս պերի, որով զավակներս մեծ տղաս, որ երյակ ունի, չեր ուզեր ցկել Հալեբը, վերջի երբ որ մեր թաղը շատ մի քանի հրթիռ յետևի շատ զոհ եղավ, զանգեցի իրենսի որ տղաս, եթե չպիտի կաս, ես պիտի կամ անանքիս դեմ հոս միշտ ցեզմով գհետաքրքրվիմ գոր, լավ ասավ ուրեմն եկավ, ինքը դիգինը և երյակները։ What were their journeys like, your husband's and your sons? What were their journeys like from Syria to Armenia? Իսկ ծեր ամուսինը և ծեր զավակները հետո երբ որ Հայաստան եկան, ինչ ճամփարով եկան, ինչպես։ Ամուսինս ուրեմն նորեն տաքսիով, մեքենայով եկավ Բեյրութ, Բեյրութեն օդանավով եկանք, դղաս նույնպես ավտոբուսով եկավ Բեյրութ, Բեյրութեն օդանավով Middle East-ով Հայաստան եկավ։ Ծեր ամուսին տաքսիով, թե ինքնաբասով։ Չէ, տաքսիով եկավ։ And did they face any difficulties along the way as well? Իրենք ճամփուն վրա նորեն դժվարություններ Ոչ։ And what year was this again? Որ դարին 2014-ին։ Մենք եկանք 2014-ին հուլիս ամսուն, դղայիս պերեցուցի օգոստոս ամսուն։ Okay, and just to clarify, your sister died before the war and from what? Ուրեմն բարձապանելու համար ասեք որ ծեր քույրը մահացավ պատերազմեն առաջ Ոչ, պատերազմին 2012 թեկդեմբեր 5-ին։ Let me ask the question again. Okay. You said that your sister died in the war. I'm sorry, I'm just going to go back for a second. Why
where was she and was she going and how did she die? Նորեն մեկ հատ արածվեն ճիշտ երբեք հարցումը, սիկ որ ցերկույրը մահացավ բادرազմի ժամանակ, ինչպես մահացավ ռմբակոծությունը, թե ճամփա։ Թնթանոթին մահացավ։ Տնտանոթը հարաբերում ինչպես։ Դեպեբի։ Thanks. Այո, թանկի մահացավ։ Այո։ Who was in charge of the tanks in Syria? Դեպեբեները Իրենց դան մոդն էր ովքեր բանն էին։ Սուրիական զորքը ինքը բանի ուսուցչուհի է անգլերենի ուրեմն գրթական նախարարությունը կամ գրթական տնօրենությունը կաշխատի Հալեբ ուրեմն գուքագոր կորձեն թնթանոթը մեր թանկը մեր մամայիս դան մոդն է քույրս մամաս եւ եղբայրս միասին գաբրին դան մոդն է ուրեմն թնթանոթի վարորդը բիծարնի այդ մուսուլմաններուն քույրիկս ալ ճիշտ կովն է թնթանոթին կովն է ուրեմն թնթանոթի զորքենեն այդ իր գծածկե վեր վարգինա այդ ցայնեն ջնշումեն ներսի օրգանները ամենը կբադրդվի And were there other people around her? How did you find out all this? Իր շուրջը մարդիկ կային, ինչպես Ոչ, գիտակացում։ ոչ, ուրեմն չէ որ հիվանդանոց դարավ եղբայրս իրեն, եղբայրս ծերվող չէր, 2012-ի դեկտեմբեր 5-ին էր քրոջս մահը, ուրեմն դարեր է հիվանդանոցը սերեն որ ասի վերջացած է դուն դարեք, դունը պերեր է, վերջի ետ ավելի վադացեր է, եղբայրս արեր է իրեն ուրիշ հիվանդանոց դարեր է, այդ հիվանդանոցը սերեն որ լեղուցկը չեմ գիտեր որ օրգանը բադրված է, ջնշում են, թանկին ջնշում են։ Was this a common occurrence? Do you know if many people did die from tanks? It's the first that I'm hearing. Գիտեք, որ ուրիշ մարդիկ տնտանոթներու պատճառով որ մահացել են, քանի որ ասի առաջին անգամն է որ գլսենք։ Այո, ոչ։ Քույրիկս եկեր է որ դուն պիտարնա, կորձեն, ճիշտ տնտանոթն իրենց դունին անգունն է։ Զարնելուն բես, որով տնտանոթը եթե իրենց դունին անգունը եթե զարներ թիմացը մուսուլմաններուն, մենք մեր քովը գլսեինք, այդպես որ ցայնը զորավոր էր։ Ուրիշ մարդիկ Ուրիշ չեմ լսած։ Նորքյուղ էր ասի։ Այո, նորքյու Վարդանանց եկեղեցին թիմացը։ And you were there for her funeral? Իր թամանը գայիք։ Այո, հաբա 2012-ին էր ես հոն էի։ Հաբա։ And did she have kids? Ինքը զավակներն էր։ Ոչ, ամուսնացած էր բժիշկի հետ։ Բժիշկը մահացավ ամուսինը 7 տարի մնացին միասին, բժիշկը մահացավ, ինքը ուսուցչուհի էր, զավակչուն էր, մորս հետ կմնար, վերջի եղբայրս ալ իրենց հետը կմնար։ Is there anything else about the wartime that you'd like to say before I go into life in Armenia? Պատերազմի մասին ուրիշ բան ունիք, որ կրնակ ավելցնել, որ հետո անցնենք Հայաստանի մասին։ Չէ, մասնավորությունում այս է ամեն 3 տարի ավրեցանք, բախով, թողով, ագանչս կկոցեի, բարգածադենս, բատշկամի գողումի սենյակ չէի բարգեր, ննչարանս չէի բարգեր, պամբակ կտնեի ագանչիս, ներսի սենյակ կբարգեի, որ չլսեմ քիշերը։ One more question that Z had about the war is, do you know if there was any way for individuals in Aleppo to be able to protect themselves? Մեկ ադալ հարցում պատերազմի մասին զինվուզելով հարցներ, ցև կար, որ մարդիկ գնային ինքնաբաշխանվել պատերազմի ժամանակ, Particularly Christians. մասնավորապես քրիստոնյաները։ Չէ, չեն գնա, ինչպես պիտի գնար, ամեն թաղ անխնա գնեդեին, այսինքն հոստեղը քրիստոնյա գա չնեդենք, հոստեղը հայ գա նեդենք, չի գա, ամեն թաղ, ամեն ալեբ գնեդեին, ոչ քրիստոնյաները գրցան իրենք պաշտպանել, ոչ հայերը գրցան պաշտպանել, ոչ այլ այլասները։ And did the government
the minorities in any way to protect themselves? Կառավարությունը կառավարությունը գրծավ օգնել փոքրամասնություններում, որ պաշտպանվին։ Ոչ, չէր գրնար, քանի որ 132 երկիր մեզի թեմ էին։ Չգրծավ, բայց մեր երիտասարդները, հայ համայնքի երիտասարդները իրենք պաշտպանողական թիրքեր գրին, որ չէին գրնար այդ մուսուլմանները քալ մեր թաղերը։ Երբ որ չգրծան քալ, ուրեմն հրթիռներ կարձակեին։ Now that you're living in Armenia, when you first got here, what were the first steps that you took? Հիմա որ Հայաստան եկած ադենիկ ամենաառաջին քայլերը ինչ են որ անիք։ Հայաստան եկանք, ուրեմն առաջին քայլը իմ դղաս հոս ամուսնացած էր հայաստանցի աղջիկամի հետ, իրենց դունի իջանք ուղագի օթագայանին։ Այո, վերջը մեզի եսին, որ գազագերբություններ կա պետք է արձանագրվի, որ գիտնան թե ինչ սուրիահայեր կան Հայաստանի մեջ։ Եկանք Հալեբ գազագերբությունը, Սպիրկի նախարարությունը, կացինք արձանագրվեցանք, Մագի Քրասենյակը, կացինք Արաքելություն Հայաստանը եւ սիրիացիների խնդիրները համագարկող կետրոնը արձանագրվեցան եւ այդպեսով մեզի արձանագրեցին եւ մեր պետքերը սկզբնական շրջանին հոգացին այնինչ որ պետք ունեինք մեզի Միջին Արմենիան դվավ Հալեբ գազագերբությունը ողջ մնան մեզի բավական օգտակար դարձան իմ թորնիկներուս մեզի ամեն քնով օգտակար դարձավ Հալեբ գազագերբությունը, որի համար շատ շնորհակալ եմ Փոլորեն Տիգին Անիին, Օյնոտ Հայասային, Ելենային Փոլորեն։ What kind of help did they provide? Ինչպիսի օգնություն ցեզ եկել։ Օրինակ Դան Վարդկով մեզի քիչ օգնեցին, մթերքով, անգոնային բարականերով, այսպես բաներով օգնեցին, քրենական բիդույքներով, թորնիկներուս, որ մանկավարդես մտան։ Did you receive Armenian citizenship status, or did you apply for any other type of status? Did anyone help you figure out the differences between your options? Եվ որ Հայաստան եկաք մեր հայկական քաղաքացիության թիմեցիք, թե փախստականի կարգավիճակի, թե իղամեի թիմեցիք, ցեզի բացատրեցին տարբերությունները։ Ոչ, արդեն մենք հոն թիմած էինք հայկական անձնակրի, հոս եկանք թիմեցինք օվիր, ուրեմն հոն ասին, որ այո ծեր անունի ելած է, ուղագի անձնակիրը արինք, մի քանի 3 շաբաթ են, կարծեմ անձնակիրը արինք անունիս ելած էր, փախստական կարգավիճակով ոչ, հայկական անձնակիր արինք ուղագի։ Do you regret that decision? Have you found out that maybe there are limitations to that or advantages to others that you did not receive? Քոհեք թե փոշմանեցակ որ հայկական քաղաքացիությունը արին, որը գնալալ գիտայիք որ քաղաքացիություն առնելով ուրիշ բաներն գզրկվեին կամ եթե ուրիշ փախստականի կարգավիճակով ամենի առավելություններ ունենային։ Ոչ, շատ քոհենք որ արինք, այո, շատ քոհենք, արդեն ընտելացանք քաղաքին, արևելահայերենը սորվեցանք բավական հասկանալի է, պոլիկլինիկաները մեզի աղոր կդրամատրեն գործեղերը, լա Սիրիայում հիմնախնդիրները համագարկող կետրոնը մեր փուժ օգնության առաջին հիմնարկն է արդեն Միջին Արմենիան մեզի թեղերը կուտա երբեմն եթե լա And what has been the biggest difficulty for you in living here? Ամենամեծ դժվարությունը ինչ էր Հայաստան ապրելու մեջ։ Ես շիդագ շուտ ընդելացա, ես դժվարություն չգրեցի եւ բավական արդեն 2 ամսվա եկած էի ամեն գազագերբությունները որ սիրիացիներուն կօգնեին ամենն ալ գիտեի 2 ամսվա մեջ Սիրիային բավական ընտանիքներ եկան ես իրենց սադարեցի որ գազագերբությունները երթան մինչ այդ ես կդանեի իրենց կարծանակրեի ամեն քնով իրենց օգտակար դարձա մոտ 10 ընտանիքներու
Եվ այնինչ որ գուդային մեզի գազագերբություններեն ես բաժին կհանեի նոր եկող ընտանիքներուն, Սիրիային եկող ընտանիքներուն եւ կհավատամ, որ ես միշտ կսեի we are refuge but we can stand together. Այդ բանով ուրեմն գոքնեի Սիրիային եկած հայերուն, այնինչ որ մեզի գուդային մթերքներ, հիգիենիկ բարականներ, այսպես ամեն ընտանիք որ գուքար նոր, մինչև ինքզինքը ապահովե, մինչև օգնություն առնի, ես արդեն դոբրակով օգնությունը գտնեի կդանեի իրենց գուդայի։ Do you feel any differences between the Syrian Armenian community in Syria and the Syrian Armenian community here in Armenia? It seems like are most of your friends here from Syria? Տարբերություն կտեսնեք Սուրիայի համայնքի մեջ, Սուրիայի մեջ եւ Սուրիայի համայնքը Հայաստանի մեջ ու արդյոք ձեր ընկերները մեծամասնությունը Սուրիահայեր են։ Տարբերությունը այն է, մասնավոր տարբերություն չի կա, բայց հոս մի քիչ կորձի եւ դունի բարական դժվար է, որ դուն չունենք, բոլորս ալ վարձով կնստենք, հոն ավելի հանգիստ էր կյանքը, ամեն մարդ իր բնակարան ուներ, անձնական, իր ավտոն ուներ, իր խանութը ուներ, հոս մեծամասնությունը դուն չունին, միայն բարձր խավն է, որ եկավ սկիզբը, եկավ ոստերին դուներ կնեցին, ավտոներ կնեցին, բայց մեծամասնությունը դուն չունի, վարձով նստած է, վարձավճարները շատ քիչ են, այդ բادرազմի մեջ են, հոգեգան բادرազմի մեջ են իրենք, ինչպես պիտի աշխատին, վարձքերը քիչ, դունի վարձքերը բարձր, համեմատություն չի գա իրենց արած վարձքին, վարձավճարին եւ դունի վարձքերուն միջև։ Many Syrian Armenians here, I'm sure, have either seen a lot themselves or heard of so many friends or family members who have gone through something horrible in Syria. And I'm wondering, how do you think you've been able to rebuild the strong Armenian community that you have here in Armenia after so much trauma? Վստահ ենք, որ ծեր ծանոթներեն ու ընկերներեն շատերը պատերազմի ժամանակ լեցուն բան տեսել են, լեցուն գործներ ունեցել են։ Հիմա ըլլալով ակտիվ հոստելի հայ համայնքի մեջ, Սուրիայի համայնքի մեջ, ինչպես գրծեր եք ասքան զորավոր զորավոր շնկել ամեն ինչ գիտնալով, որ մարդիկ լեցուն բաների անցել են։ Ես շատ բաների անցա, բայց կյանքը պիտի շարունակվի։ Կյանքը պիտի շարունակվի եւ պիտի ընթանա ոչ թե քո ուզածիդ պես, իր ուզածին պես, կյանքը ինչպես կընթանա իր ուզածին պես, պիտի համագերբիս, ուր որալ երթաս, եթե չնդելանաս, չհամագերբիս, չես կրնար ապրիլ։ Ուր որալ քնաս, պիտի համագերբիս։ And what are some of the activities that you've taken part in here? You said that you help with organizations. Do you have any community groups? Do you go to church? What do you do in your time here? Իսկ հոստելը ինչով կսպառիքսի, որ օգնությունով ալգատներ օգնել մարդկանց, ուստե եկեղեցի գերտակ, ինչ-որ միություններ կան, որ գերտակ կսպառվիկ։ Հոս միակ սպաղումս հալիվ գազագերբության NGO-ն է, ուրեմն 3 տարի առաջ եկա գլոր սեղան հիմնադրամի պատասխանատուն էի սիրիացիներուն պատասխանատուն էի, ուրեմն հիվանդությանս պատճառով լքեցի, մոտ 1 տարի է լքած եմ, այդ պատասխանատվությունը ուրիշը ստանցնած է իմ դեղս, բայց եթե հանգիստ ըլլամ, անշուշտ, միշտ կուքամ, ներգա գլամ։ And your health issues, have you ever run into problems here with any type of service being provided to you or medicine being provided to you? You said earlier that everything was taken care of, but how about, have there been any problems in your time here? Քիչիգար սիր որ թեղերը ցեզի դրամատուրված է ու ամեն ինչ գրեթե դերին էին գած է թեղերն հետ կապված, բայց հետ եղած է որ խնդիրներ ունեցել եք թեղեր առնելու հետ կապված։ Այո, անպայման։ Թեղերը միշտ չեն դրամատրել, երբեմն բյուջե չեն, ֆինանս չեն ունենար։ Այո, գսեն որ ֆինանս չունենք, լավ, գահամագերբիկ մենք հա ֆինանս չունենք,
գառնենք մեր տեղերը, այսինքն շատ թանկ չէ իմ եւ ամուսինիս անշուշտ։ And did you say that you and your husband work here or no? Դուք եւ ձեր ամուսինը հիմա ոսկ աշխատիք։ Ոչ, ամուսինս 74 տարեկան է, ուրեմն ես 62 տարեկան եմ, թոշակի ելած է, թոշակ կառն է, ես դեր թոշակարու չեմ։ I want to ask you what the most rewarding part of being in Armenia has been for you. Իսկ Հայաստանի ամենալավ կողմը ինչն է ձեզ համար։ Ամենալավ գոմը, որ դարիներ է մոտ 57-58 տարի Սիրիա ապրած ենք, Սիրիան այո շատ կսիրեմ, իմ ծննդավայրս է, իմ զավակներուս, իմ օրինակ ընտանիքիս ծննդավայրն է, արաբերեն էր լեզուն, բայց ազատ էինք մենք հոն, գրոնքը նույնիսկ ազատ էր, այսինքն ես որ արաբական դպրոց հաճախած էի երկրորդականը, կփաժնեին մուսուլմաններ զատ գրոնք իրենց գրոնքը գարնեին, մեզի չէին բարդացրեր, մենք ալ մեր քրիստոնեական արաբերեն լեզվով մեր գրոնքը կսորվեինք, հոս ամենալավ կետը որ գսեմ, այսինքն միշտ գսեմ, գրոնքը մեր գրոնքն է, քրիստոնեական լեզուն, մեր լեզուն է, մշակույթը, պատմությունը, այնինչ որ մենք արած ենք մեր հայկական վարժարանները, մեր քիրքերու մեջը, ամենը արդեն փացոտյա թանկարանի պես կտեսնես հոս։ And do you feel that you have come home, even though you lived in Kuwait, you lived in Syria, your family is from Western Armenia? Do you feel now that Armenia is is home? Դուք Քուվեյթ ապրած եք, դուք ապրած եք, Հալեբ ապրած եք, Քամիշլի, ծնված եք Հոմս, ու ձեր արմատներն ալ արևմտյան Հայաստանեն են, հիմա Հայաստան գալով գսկաք, որ դու եկեր եք։ Այո, եւ միշտ կսեմ Երանի դարիներ առաջ մենք տուրիստ եկանք 2003 թվին, Երանի էսի այնադեն դունարնեինք, այնադեն փոխադրվեինք, 2003-ին եկանք իբր տուրիստ, մեկ ամիս, էսի Երանի այնադեն արնեինք դուն, որով մենք մանգութենեն հայրս մեզի Հայաստանի սերը ցանած էր մեր մեջ, չէ որ արաբական քաղաք, որ չգործընծնենք, արաբական քաղաք կապրին, մեզի քիրքեր կփերեր Հայաստանին, թերթեր կփերեր, ասոնք պիտի գարթակ ամառը, անպայման մենք կգարթայինք, ես քույրս եւ երկու եղբայրներս։ Գիտեմ հիմա 12-13 տարեկան էի, գիտեի Հայաստանի մեջ ինչ կա, Հայաստանի շենքերը ինչ է կշինվի, Հայաստանի գայարանը Սասունցի թավիթը, գիտեմ, ամեն դեղ գիտեմ, քիրքերեն, նգարներեն, ամենը սորված էի, մասնավոր օդարություն չսկացի եկանի, այո, բայց ուրախ եղա, որ այդ պատերազմեն հերացա, այլևս հոս հանգիստ կապրին։ Were you here in April and May for the revolution? And if so, at the beginning, did you feel in any way that it might turn into something like what was happening in Syria? Դուք խոսեիք ապրիլին մայիսին, երբ որ հեղափոխությունը տեղի ունենալ գոր եւ եթե խոսեիք նաեւ վաղ կարծեր մեջը որ Սուրիայի պես կնալ, քանի ադալ հեղափոխությունը կսկսա։ Ոչ, քանի որ հոս հեղափոխությունը Թավշյա հեղափոխություն էր եւ հայերն էին միասին։ Թուրսեն ովևէ մեկ ույս չգար որ խանգարեր Թուրսեն։ Քաղաքի մեջն են, մեկ ընտանիքի զավակներ, մեկ ասկի զավակներ։ Մեր Սիրիան Թուրսեն շատ խառնեցին 132 քաղաք, ընդեմ Սիրիային։ And my last question, and I'm not sure if it's Leah's question. No? Okay. My last question then is, where do you see your family and yourself in 5 years? Actually, I'm sorry, one more question for that, never mind. About the revolution. What did you think of it? What do you think of the future of Armenia? Has the revolution changed your idea of Armenia? Հեղափոխության մասին ինչ կարծիք ունեք, ադիգա գգարձեք, որ ձեր կյանքը պիտի փոխե, կամ Հայաստանը պիտի փոխե։ Պիտի փոխվի, բայց
ոչ թե միանգամայն, ոչ, թեր Հայաստանը արդեն ինքը սովետական այդ բանի նոր թեր մանուկ է, Հայաստանը եթե առնենք իբր մանուկ է, մանուկը թեր նոր գքալի, նորը սկսավ քալի, հեղափոխությունն ալ նոր եղավ, հիմա ասկեվեջ մերտ, քայլ առ քայլ, պիտի լավանա, հույս ունենք լավանալու, անհույս չպիտի ապրենք, հույս ունենք լավանալու, բայց միանգամից չի կարելի մեկ անց ելլե երկրին ամբողջ դրամատրությունը փոխել։ And where do you see yourself and your family in the next 5 years? Դուք ասկետ 5 տարի հետո դուք եւ ձեր ընտանիքը ուր կտեսնեք։ Հայաստանի մեջ։ Is there anything that I didn't ask you that you'd like to say? Պամագա որ գուզեք ասել որ մեկ չարծուցինք։ Չէ, I have one more question actually, sorry. I wanted to know, you've seen a lot, you've gone through a lot, and so have so many others from Syria, I'm sure. Is there any type of system in place for people to see therapists? Դուք շատ բաներ տեսել եք, լեցուն բաներ անցել եք։ Հայաստանի մեջ պամագա որ օրինակ Արան մեկ ծառայություն մգա, որ Սուրիայում գսե որ երթան հոգեբանի հետ խոսին կամ այսպեսի։ ներողություն։ Նոր եկանքն է արդեն գլոր սեղանի շրջանակներում հոգեբան գուկար ամեն գրեթե շաբաթ ուրբաթ օրերներ ներողություն։ Ուրբաթ օրերներ հոգեբան գուկար, ով որ նոր եկած է Հալեբեն հոգեբանի պետքություն ունի, հարցազրույց կնստեին միասին, բայց ես պետք չունեցա։ And when you think about Syria, do you remember everything that you saw and how do you overcome that? Եվ որ պատերազմը վերհիշեքն է, ադիգա ինչպես անում եք գնեք, որ առաջ անցնեք։ Մոռացության, վերջացավ, եղավ, անցավ, հիմա մենք ներկան պիտ ապրենք, քալիքը չենք իրեր ինչ վիդլլա, ներկան ապրենք, հիմա ադի անցավ, չենք կրնար ետ պերել անցածը, ներկան կապրենք, քալիքն ալ օրերը գծծնի ժամանակը, բադմությունը գծծնի ինչ որ պիդլլա։ Do you think that the war in Syria is going to end anytime soon? Կարծեք, որ Սուրիա պատերազմը մոտորեն կվերջանա։ Հիմա մեկ շրջան մնացած է, հույս ունիմ, որ գվերջանա, բայց նորենալ, եթե չխարնեն, հույս ունիմ, մեկ շրջան մնացած է, որ բիդ ազատակրեն։ Նայինք հույսով ապրինք, որ այդ մեկ շրջանն ալ ազատակրեն, որ իդլիբ կգոչվի, իդլիբը, եթե ազատակրեն, ամբողջ արդեն գրեթե Սուրիա ազատակրած կլա։ What do you think is the cause of the Syrian war right now? And when you say there are so many countries involved, 130 different countries, what do you mean and what is their participation in the conflict? Հիմա որ պատերազմը գտնա որ ինչ են գարցակ սկսեցավ եւ մի քանի անգամ ասիկ որ 132 երկիր խառնված է ու ընդեմ ամեն Սուրիայի թեմ եղած է իրեն այդ 132 երկիրները ինչով կխառնվին որ այս խնդիրին Քաղաքացիներս չենք գիտեր, բարձ քաղաքացիները չենք գիտեր այս հարցման պատասխանը, բայց կարծեմ որ քաղաքականության հետ զբաղվողները ավելի լավ գիտեն, թե ինչու այս պատերազմը ծագեցավ։ Have you experienced any differences or any challenges because you don't speak Russian and the majority of the population here does? Այս դժվարություններ անցել եք այդ պատճառով որ ռուսերեն չեք գիտեր ու մեծամասնությունը գիտեն Ոչ։ Երբեք ռուսերենի արևելահայերն արդեն շատ լավ կխոսեմ, շատ լավ կդիրաբետեմ արևելահայերին, ուր որ երթամ եւ ինձ գսեն Դիգին գսեն սուրիացիները արևելահայերեն չեն գիտեր, չեն հասկնար,
Արդեն արևելահայերենի մեջ ռուսերեն բավական սորվեցա, իմ թորնիկներս որ դմրոց կերտան։ Մեջը գակ մփարեր գա որ արևելահայերենի մեջ թրքերենի այս անոնք ամենը արդեն գիտեն խոսին մի շատ վստահ եւ գրեթե հիմա թրացուիներս ամենը հայաստանցին եւ շատ բարձ կխոսին հասկանալից իրենք ալից կհասկանան։ Thank you so much. Is there anything that I didn't ask that you'd like to say? Մերսի շատ ամեն ինչի համար ավելցնելու բան ուզել, որ Չէ, չէ, դե շնորհակալ եմ ցեզ միան։ Is there anything that you said that you'd like to Եվ ասածներս ամենը ճիշտ է, ամենը ապրեցա, ինչպես ապրեցա ցեզի պատմեցի։ Thank you. Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։